Եթե մեր Աստվածաշնչերը մեզ հետ են, հին կտակարան Եզրասի գիրք բացենք, այդպիսի գիրք կա, որի անունը Եզրաս։ Եզրասը մարդ է, քահանա, դպիր հին կտակարանում, ով կարողացավ Պարսից Արտաշես թագավորին Քրիստոսից առաջ 458 թվականին թույլ տրված հրեաներին, ովքեր տարագիր էին եւ իրավունք ստացան վերադառնալ իրենց հայրենիք, դեպի Երուսաղեմ, դեպի քաղաք, կազմակերպեց այդ հրեաների վերադարձը, նաև լծվեց շինարարության, այս բոլորը մենք գտնում ենք Եզրասի գրքի մեջ, եւ մենք կկարդանք 3-րդ գլխի 10 համարից, Եզրասի գիրք 3-րդ գլուխ 10 համարից մինչև 13 համարը։ Դուք ձեր առջև այստեղ 13 համար ունեք, որի վրա կկենտրոնանանք։ Եվ երբ ճարտարապետները Տիրոջ տաճարի հիմքը դրեցին, այն ժամանակ կանգնեցրեցին զգեստավորված քահանաներին, փողերով եւ ղևտացիներին, Ասափի որդիներին, ծնծղաներով, Իսրայելի Դավիթ թագավորի կարգադրության համաձայն Տիրոջը օրհնելու համար։ Տիրոջը օրհնելով փող երգում էին, գովելով, թե բարի է, թե նրա ողորմությունը հավիտյան է Իսրայելի վրա, եւ ամբողջ ժողովուրդը բարձրաձայն աղաղակում էր Տիրոջ տան հիմքը դրվելու համար Տիրոջը օրհնելով։ Քահանաներից, ղևտացիներից, տոհմապետներից ու ծերերից շատերը, որոնք տեսել էին նախկին տունը, իրենց աչքի առաջ այս տունը հիմնադրվելիս բարձրաձայն լացում էին, իսկ շատերը ուրախացած աղաղակելով գոչում էին, եւ ժողովուրդը չէր կարողանում զանազանել ուրախության աղաղակի ձայնը ժողովրդի լացի ձայնից, որովհետև ժողովուրդը մեծ աղաղակ էր բարձրացրել եւ ձայնը հեռվից էր լսվում։ Ինչ գեղեցիկ հատված է, շինարարությունը սկսված է, Տիրոջ տան հիմքը լցված է։ Հիմքը երբ որ լցված է, ենթադրվում է, որ շուտով կառույցն էլ կվերանորոգվի, կբարձրանա եւ դարձյալ երբեմնի փառքը Իսրայելի վեր կգա եւ ետ կվերադառնա իրենց։ Եվ ահա ասում է, երբ որ հիմքը դրվեց, մինչև որ վերջնական սարքեն, փառաբանության լծվեցին, զգեստներ հագան, փողեր վերցրեցին եւ սկսեցին մեծ ձայնով երգել եւ ուրախանալ։ Ինչ են երգում? Տիրոջ ողորմությունները մեծ են մեր վրա։ Ահա հիմքը դրվեց, ահա հիմքը լծվեց եւ Աստված մեզ կառուցելի շնորհքն էլ կտա։ Բայց ասում է ժողովրդի մեջ երկու տեսակ ձայներ կար։ Նրանք, ովքեր հինը տեսել էին, հին տաճարը, լացելու սկսեցին, ողբալու սկսեցին։ Կարծես թե լացում են եւ ողբում էին, որ այս ինչ եկավ մեր գլխին, թերևս նորից կգա մեր գլխին, ամեն անգամ սարքում ենք եւ տեղ չենք հասնում եւ այլն, լաց, ուղակի լացում էին։ Ափսոսանքի լաց, անցյալի լաց եւ ժողովրդի մի մասն էլ ասում է ցնծում եւ ուրախանում էր։ Բայց հերվից աղաղակ էր դուրս գալիս, այսինքն հերվից լսողները չէին հասկանում, լացում են, թե ուրախանում են։ Մի տեսակ խառնակ ձայներ, աղաղակներ էր գալիս։ Եվ այսօր ես ուզեցի շեշտադրենք ուրախության աղաղակի ձայնը բարձրացրու։ Երբ որ Աստված քանդվածդ վերականգնում է, փլվածդ նորոգում է, երբ որ Աստված քեզ հիմք է տալիս, որի վրա կարող ես բարձրանալ, երբ որ Աստված հինը ջնջում եւ նոր սկիզբ է քեզ տալիս, լացելու, ողբալու կարիք, ասեք, չունես, ուրախանալու եւ ցնծալու առիթ ունես, վստահելու Տիրոջը, որ հիմքը եթե ճիշտ է դրված, ուրեմն տունը կբարձրանա եւ կայուն, հաստատուն հիմքի վրա կկառուցվի։ Այս է այսօրվա պատգամը, որ Աստված սրտից դրեց։ Մենք այսօր որ կողմին ենք միացել, լացողներին, ողբացողներին, մինչև հիմա ինչ արեց Աստված, մեր վնասներն ենք հաշվում, մեր տուժերն ենք հաշվում, մեր ձախողումներն են մեր աչքի առաջ, թե մենք այսօր կարողանում ենք հիմքը տեսնել Քրիստոսով, հիմքը դնել Քրիստոսով եւ ուրախացողների խմբին միանալ, փառք տալ եւ մեծարել։ Հավատացեք, եղբայրներ, քույրեր, ուրախանալու քիչ առիթներ ունենք այս երկրի վրա։ Նայեք լուրերը, մեր 4 կողմը, մեր ընտանիքները, մեր անձնական կյանքերը, բայց մեր հիմնական ուրախության հիմքը Հիսուս Քրիստոս ինքն է։ Համաձայն եք,
Ամեն։ Իսկական բուն ուրախությունը մարդ միայն Քրիստոսի մոտ է գտնում, որտեղ միայն Քրիստոս է ուրախություն եւ իսկական մխիթարություն տալիս մեր սրտին, որտեղ Քրիստոսը այնտեղ ճշմարիտ ուրախություն եւ դրախտային ցնծություն կա։ Նրանք, ովքեր հեռու են Քրիստոսից, իրական ուրախություն չունեն։ Կարող է երազանքներ ունենան, այս կանեմ, այն կանեմ, այստեղ կգնամ, այսինչը կունենամ, կարող են պատիվներ վայելել, զվարճալի տեղեր վազել, ուրախանալ, սակայն այդ ուրախությունը հնարավոր չի համեմատել այն ուրախության հետ, որ Աստված մեր հոգին է լցնում եւ ներսից ենք մենք ուրախանում եւ ցնծում։ Այսօր աշխարհիկ եւ նյութական ուրախացնող շատ տեղեր, շատ կերպեր կան, բայց դրանք ժամանակավոր են, կարճ են, միայն մարմինն են ուրախացնում։ Քո ուրախությունը, իմ ուրախությունը Քրիստոսով է։ Քրիստոս մեզ ուրախություն կարող է տալ։ Եբրայեցիս առաջին գլխի 9 համարի մեջ տեսեք ինչ է գրված Հիսուսի մասին։ Արդարությունը սիրեցիր եւ անօրենությունն ատեցիր, դրա համար Աստված, քո Աստվածը քեզ օծեց ուրախության յուղով ավելի քան քո ընկերներին։ Աստված Հիսուսին է ասում, ուշադիր եղեք, Հիսուսի աստվածության համարն է, քո Աստվածդ, հորը նկատի ունի, քեզ ուրախության յուղով Սուրբ Հոգուն նկատի ունի, օծեց քո եղբայրներից ավելի։ Ուրախության յուղը Սուրբ Հոգին է, սիրելիներ, ուրախության օծությունը Տիրոջից է։ Եթե Հիսուսին օծեց, Հիսուսն էլ իր ուրախությունը կարող է մեզ փոխանցել։ Հովհաննես 15-րդ գլուխ 11 համար բոլորի սիրած հատվածն է։ Այս բաները ձեզ ասացի, որպեսզի իմ ուրախությունը ձեր մեջ լինի եւ ձեր ուրախությունը կատարյալ լինի։ Տեր Հիսուսի խոսքերն են։ Իմ ուրախությունը, ոչ թե ուրիշ, ոչ թե աշխարհից եկած, իմ ուրախությունը Հիսուսն ասում է, ձեր մեջ լինի։ Խոսում եմ այս բաները։ Երբ որ Աստված խոսում է եւ մենք լսում ենք, լցվում ենք Հիսուսի ուրախությամբ։ Մեր ներսը ցնծում է, մեր ներսը տակնու վրա է լինում եւ մենք զգում ենք, որ Աստծո խոսքը գալիս է մեզ օգնելու եւ ուրախացնելու։ Շատերս ուրախացանք, երբ որ ապաշխարեցինք, Աստծո խոսքը լսեցինք, աղոթեցինք, փրկվեցինք, երկնքի ժառանգոր դարձանք, բայց Աստծո խոսքի մեջ տեսնում ենք, որ այդ առաջի ուրախությունը, առաջի քայլերը երբեմն գնալով դանդաղում են եւ կարծես այդ նույն ուրախության ռիթմը, տեմպը, չափը կորցնում ենք։ Սաղմոս 51:12 ասում է. դարձյալ տուր ինձ կամ վերադարձրու ինձ փրկության, քո փրկության ուրախությունը եւ կամավոր հոգով հաստատիր ինձ։ Դավիթն է աղոթողը։ Դարձյալ տուր ինձ քո փրկության ուրախությունը։ Փրկված էի, ուրախ էի, երբ որ առաջի անգամ Հիսուս եկավ սրտիս մեջ։ Դուք հիշեք, երբ որ ապաշխարեցիք, առաջի աղոթ կարեցիք, երբ որ Հիսուսին ընդունեցիք, ինչ երկնային ապրում էր դա, մեղքերս ներվեց, հանցանքներս ջնջվեց, ես ուրիշ մարդ դարձա, ինձ համար նոր էջ բացեց Աստված, այլևս ես երկնքի քաղաքացի եմ, այսպիսի վկայություններ, խոսքեր եւ զգացմունքներ ունեցանք մեզանից յուրաքանչյուրը։ Ես երբ որ ապաշխարեցի, պարզ մի սենյակի մեջ շատ մարդ չկար, քույրեր էին միայն, լսեք, միայն քույրեր էին, եւ ծնկի եկա ու կյանքս Հիսուսին տվեցի, ուրախությամբ լցվեցի, այդ պահին չես էլ հասկանում, թե ինչ է դա, հաջորդ քայլերդ կարծես, թե ավելի ես ըմբռնում, որ այդ կետից փոխվեց կյանքդ, շուռ եկավ կյանքդ, Աստված մտավ քո մեջ, քեզ նոր մարդ դարձրեց եւ հիմա Քրիստոս բնակվում է քո կյանքից ներս, այդ փրկության ուրախությունը վերադարձրու Աստված, կրկին մեզ ուրախացրու, եւս մեկ անգամ ցնծություն պարգևիր։ Ուրիշ մի համար պիտի կարդամ Սաղմոս 37:4, ասում է ցնծա Տիրոջով եւ նա կտա քեզ քո սրտի ուզածները։ Աղոթքները պատասխանվելու պայմաններից մեկը այստեղ գրված է։ Ուզում ես քո սրտի ուզածները Աստված տա քեզ, ցնծա Տիրոջով, ուրախացիր Տիրոջով, ցնծալ չի նշանակում պարզ ծիծաղել, ժպտալ, անցնել, գնալ, սաստիկ ուրախանալ, բերկրել Տիրոջով, ուրախությունից խայտալ, թրջկոտել, ցնծա Տիրոջով,
Թող ներսը ցնծա Տիրոջ ներկայությամբ եւ այդ ժամանակ ինչ որ ուզես Աստված քեզ կտա։ Մարդիկ կան հավատում են Տիրոջը, աղոթում են, պատասխաններ ստանում են, բայց ուրախ են Տիրոջով։ Տիրոջ ներկայությունը իրենց ուրախություն պատճառում է, երբ որ եկանք եւ նստեցինք Աստծո ներկայության մեջ, այդ հոգեվոր գիտակցությունը ունենք, որ մենք հիմա երկնային մեր թագավորի տան մեջ նստած ենք։ Չգիտեմ դուք հարուստ տեղեր, հարուստ տներ հեչ այցելել եք, երբեմն երբ որ այցելում ենք եւ թանկ աթոռի վրա կամ անկյունում նստում ենք, ոնց ենք զգում մեզ, չէ, ասում ենք, այս ինչ պատվի արժանացրեցին, այս ուր մեզ բերեցին, այս ինչ դռներ մեր առջև բացվեցին։ Հիմա դուք շատ ավելի ճոխ, ավելի պատվական, ավելի շքեղ աթոռի վրա եք նստած, ամեն ասենք սրան։ Եվ մենք արժանի չենք էլ գիտակցում, Աստծո տան մեջ նստած, Աստծո թագավորության աթոռների վրա նստած։ Դրա համար Եփեսացիս թղթի հեղինակն ասում է, որ մենք այստեղ չենք նստած, մենք երկնավորների մեջ ենք նստած, երկնքում ենք նստած։ Այստեղ չի, երկնքի աթոռն է դա, որ Աստված քեզ տվել է։ Տերը մեր հավատքը ավելացնի եւ զորացնի։ Եզրասը հիմքը դրեց եւ ասեց հիմա փառաբանենք։ Գործ կանելու ոչինչ։ Աստծո ուզած գործը միայն շինարարությունը չի, միայն նյութականը չի, միայն արտաքինը չի։ Եթե տաճարը կառուցեին, բայց ուրախություն եւ պաշտամունք չունենային, ինչ օգուտ պիտի լիներ, ասեք եղբայրներ, քույրեր։ Չէ՞ որ Աստված ուզում է, որ ամեն բան ծառայեցնի ի վերջո իր հետ հաղորդակցության, ուրախության եւ փառաբանության։ Եթե դուրսը սարքենք, բայց ներսը չսարքվի, օգուտ չի լինի։ Դրա համար Եզրասն ասեց հիմքը դրեցինք, մի րոպե սպասեք, թողեք։ Հիմա հագեք շորերը, հագեք, փողերը վերցրեք, պատրաստվեք եւ սկսեք ուրախանալ։ Իսկ մի մասը լացում էր այդտեղ։ Ինչի համար են լացում։ Հասկանում եք իրենց, հիշում են տունը, հիշում են, որ ինչ եղավ 70 տարի առաջ, երբ որ իրենք դեռ այստեղ էին, տաճարը կար, ինչպես քանդվեց, վայ, վույ, էս ինչ եղավ, էս ինչ վիճակ է։ Հինը հիշել պետք է, բայց հինի վրա կենտրոնանալ չպետք է լինի։ Հինը պետք է մեզ համար դաս լինի, որի վրա մենք պիտի անցնենք եւ նորը կառուցենք, սիրելի եղբայրս եւ քույրս։ Աստված չի ուզում, որ դու լինես քո անցյալի գերին, Աստված ուզում է, որ դու լինես քո ապագայի ճարտարապետը, ամեն ասենք սրան։ Ուրեմն առաջ նայենք, հիմքը դրվեց, եւ եթե հիմքը դրվեց, ուրեմն առաջ պիտի շարժվենք։ Տեր Հիսուսը Մատթեոսի ավետարանի 7-րդ գլխի մեջ պատմեց այդ երկու տուն շինողների մասին, իմաստուն եւ հիմար շինողները։ Հիշում եք, երկուսն էլ ելան տուն սարքելու, ժամանակ ունեն, կարողություն ունեն, նյութական ունեն, երկուսն էլ սարքեցին, ավարտեցին։ Մեկը հարուստ չի, մեկը աղքատ չի։ Կարծես հավասար պայմաններով, կարողություններով մարդիկ են, բայց մեկը ավազի վրա սարքեց, իսկ մյուսը գրված է, եթե բացեք Ղուկաս 6:48-ի մեջ գրված է, որ իմաստունը խորը փորեց, խորացրեց, հետո հիմքը դրեց։ Մյուսը արագ բարձրանում է, ավազի վրա շարեց, առաջի շարքը, երկրորդ շարքը, երրորդ շարքը, հիմք չունի։ Մյուսի գործը անցավ 1 ամիս, դեռ չի երևում։ Ինչով ես զբաղված։ Ես խորը հիմքն եմ փորում, հիմքն եմ դնում։ Եվ ահա, երբ որ սարքեցին, վերջացրեցին, գիտեք, ասում է, որ անձրևները եկան, գետերը վարարեցին, փչեցին, խփեցին եւ ավազի վրա սարքված տունը փլվեց։ Այդ տունը շատ սիրուն տուն էր, չգիտեմ տեսել եք թե չէ, շատ սիրուն դիզայն ուներ։ Ավազի վրա երբ որ սարքում է, դիմացը ծով կա, չէ՞, ծովը ավազի մոտիկա։ Վյուն շատ սիրուն էր։ Քանի $1 միլիոն արժողության տուն էր։ Ինչ գեղեցիկ տուն էր։ Մարդիկ երազում են, ասում են, ախ, մարդ ասենց տուն ունենա։ Բայց երբ որ փլվեց, Աստծո խոսքն ասում է, նրա կործանումը մեծ եղավ։ Ժայռի վրա սարքված տունը մի քիչ ավել տևեց, ծախսը ավել եղավ, հիմք փորեց, մի քիչ ուշացավ ժամանակի մեջ, բայց ամուր էր, կայուն էր եւ մնաց հաստատուն իր տեղի վրա։ Հիմքդ դիր, եթե հիմքդ դրել ես Քրիստոսի վրա, սկսի ցնծալ եւ ուրախանալ։ Ինչ էլ պատահի մեր 4 կողմը, ինչ չար լուր էլ գա մեզ համար, որ կգան դեռ, բայց մեր ներսը մենք պիտի նայենք, որ
Աստծո տաճարի հիմքը լցվեց, դրվեց եւ ես ապահով եմ։ Երբ տան հիմքը խալխլված է, նրա պատերը ներկել ես, գեղեցիկ դիզայն ես արել, օգուտ չունի այդ տունը մի օր կփլվի։ Ամուր եւ ճիշտ հիմքն է որոշում կառույցի որակը եւ ապահովությունը։ Գիտեք, Տեր Հիսուսը, երբ որ այս պատմությունը պատմեց, սրանից վերև, մի քիչ եթե վերև գնաք, ուրիշ մի կարևոր հատված խոսեց, հետո պատմեց երկու տուն շինողները։ Ուզում եմ կարդամ եւ շատ ուշադիր լսեք։ Կարդում եմ նույն Մատթեոս ավետարանի 7-րդ գլուխ, բայց 21 համարից, առանց կտրելու, ասում է. Ոչ թե ամեն ինձ Տեր, Տեր ասողը կմտնի երկնքի արքայություն, այլ նա, որ կատարում է իմ հոր կամքը, որ երկնքում է։ Շատերը կասեն ինձ այն օրը. Տեր, Տեր, չէ որ քո անունով մարգարեացանք, քո անունով դևեր հանեցինք, քո անունով շատ զորություններ գործեցինք, Տիրոջ անունով։ Եվ ես այն ժամանակ կասեմ նրանց, թե երբեք ձեզ չեմ ճանաչել, ինձանից դեն գնացեք, ով անօրենություն գործողներ։ 24 համարն ասում է արդ նշանակում է հետևաբար, վերևից ելնելով, այս վերևի հատվածից եզրակացնելով, հետևաբար, ամեն ով որ իմ այս խոսքերը լսում եւ կատարում է, կնմանեցնեմ մի իմաստուն մարդու, որ իր տունը ժայռի վրա շինեց եւ պատմում է պատմությունը։ Այսինքն Տեր Հիսուսը ավազի վրա շինված տան շինարարին նմանեցնում է մեկին, որ Տեր, Տեր է ասում, բայց իր կամքը չի կատարում։ Քո անունով դևեր հանեցինք, բժշկություններ արեցինք, մարգարեություններ արեցինք, ես քեզ բնավ չեմ ճանաչում։ Քո տունը սարքված է ավազի վրա։ Ավազը ինչն է? Մարգարեություններ, հրաշքներ, դևեր հանել, արտաքին բաների վրա է սարքված, բայց հիմքը Աստված մեզ ասել է ինչ պիտի լինի, Քրիստոս ինքը պիտի լինի։ Իմ եկեղեցին այս ժայռի վեմի վրա պիտի սարքեմ, ապրես Սիմոն Հովնանի որդի, ես քեզ Պետրոս եմ կոչում, որովհետև այդ հիմքի վրա սարքված տունը երբեք չի փլվի։ Այսինքն, սիրելի եղբայրներ, քույրեր, Աստված հրաշքներ կարող է գործել, մարգարեություններ, բժշկություններ, տարատեսակ զորություններ, Աստծուն մենք չեն կարող սահմանափակել, բայց մեր հավատքի հիմքը, նորից եմ կրկնում, այդ բաները չեն։ Մեր հավատքի հիմքը Քրիստոս, իր խոսքը եւ այդ խոսքի վրա հիմնված մեր փրկությունը։ Տերը տա, որ Եզրասի նման մենք էլ հիմքը դնենք, ճիշտ հիմքը դնենք տաճարի եւ սկսենք ուրախանալ եւ փառավորել։ Եթե այսօր այստեղից որևէ մեկը առանց ուրախության կամ կես սիրտ ուրախությամբ տուն գնա, ուրեմն պատգամը ամբողջությամբ չթափանցեց քո սրտիդ ներս։ Քո ուրախությունդ Քրիստոսն է։ Թող մնացած բաները մոռացիր մի պահ։ Դրսի աշխարհը, հոգսերը, երևույթները, ընտանիքը, նյութականը, քո ուրախությունը, ցնծությունդ հիմքն է, որի վրա քո տունդ հավիտենապես կանգուն պիտի մնա։ Ամեն, ասենք սրան։ Տեր օրհնի ձեզ, խնդրում եմ մի պահ մեր գլուխները խոնարհենք։ Փառավորյալ Տեր, սիրելի Հիսուս, խոստովանում ենք, որ հաճախ մեր ուրախությունը կորցրած ենք։ Խոստովանում ենք, որ հաճախ տխուր ենք մեր սրտի մեջ։ Հաճախ մեր դեմքը, երեսը ժպտում է, բայց մեր ներսը այդ ուրախությունը լցված չի։ Տեր, սա հավատքի պակաս է, սա հոգևոր գիտակցության պակաս է։ Խնդրում ենք, Տեր, հակառակ բոլոր դժվարություններին, փոթորիկներին, մեր հիմքը տեսնելու եւ ուրախանալու շնորհքը տուր։ Ամեն մեկից, որ այստեղ ենք, ամեն մի սիրելի եղբորս քրոջս, օգնի, որ այստեղից այսօր ուրախ գնանք, որ իմ հիմքը ամուր է, ես Քրիստոսի վրա եմ հաստատված եւ պիտի ցնծամ, ուրախանամ եւ հերվից ուրախության աղաղակի ձայնը թող լսվի։ Փառքը, պատիվը միայն քեզ, Հայր, Որդի եւ Սուրբ Հոգի։ Ամեն։